Հովսեփ պապիկը արդեն 6-րդ տարին է հաճախում է մեր կինեզիս կենտրոն, 10 տարուց ավել է ունի ծնկան հոդերի խնդիրներ, ոտքերը սկսում են քայլելուց ցավել։ Փառք Աստծո, արդեն 6-րդ տարին է մենք արդեն կարողանում ենք տարբեր վարություններ կատարել, բավականին ունենք դինամիկա, ավելի արագ է քայլում, անցավ, մի երկու բառով, եթե կարելի է։ Ես 84 տարեկան եմ, Ավստրալիա եմ ապրել և միշտ էլ ցավ ունեցել եմ։ Այնտեղ մի անգամ վիրահատություն արա, ոչինչ չեղավ։ Եկամ ստեղ, այս պարոնը մեզի փրկավ ինձ, ցավից ազատավ։ Ես 6 անգամվա ընթացքում կարգին եղել եմ 20 տարեկան, էլ 84 տարեկան չեմ, 20 տարեկան եմ։ Դա շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ մեծ։ Կարևորը ձեր տարիքում դուք նայում եք բավականին արագ վերականգնվում եք։ Դե սխալ է, որ վիրահատություն եղել է, բայց դե ոչ հիմա չենք կարող անել, փառք Աստծո։ Աշխատանքը լավ է, լավ, հիմա։ Հիմա աշխատանքը տեսնում եմ հոդի բավականին ակտիվ է, ձեր շարժը, քայլելը, նստելը։ Ես առաջ չեմ կարողանում շարժել։ Ծունկերս ցավում էր, քայլում եմ, դողցնում էր, ոտերս էլ դողում էր։ Փառք Աստծո։ Բայց հիմա լավ եմ։ Առողջություն եմ ձեզ ցանկանում։ Մեծանամ ավելի կլավանա։ Արա փոքր։